Վարդան Ղուկասյանը, ես ձեր եթերում էլի այդ մասին խոսացել եմ, իմ սրտի քաղաքապետը չի։ Ընդհանրապես որպես գործիչ ինքը իմ պատկերացումներից շատ հեռու է։ Ես դա ընտրարշավի ժամանակ էլ եմ ասել, երբ որ ակտիվ մասնակցում ենք։ Ես դա ընդհանրապես ասել եմ, բայց Վարդան Ղուկասյանը Գյումրիի ընտրությունն է։ Եվ մենք պարտավոր ենք Գյումրիի ընտրությունը հարգել։ Վարդան Ղուկասյանը ընտրյալ քաղաքապետ է։ Կառավարման մոդելը այդպիսին է։ Թող չասեն ԿՊ-ից քիչ ձայն ա հավաքել։ ԿՊ-ից ավելի հաջող է կարողացել մյուսներին կոնսոլիդացնել իր շուրջ։ Ընտրական համակարգը այսպիսինն է Հայաստանում։ Հիմա ինքը երեկ ուղիղ հրահանգ ա տվել Վարդան Ղուկասյանին ամեն գնով հեռացնել Գյումրու քաղաքապետի պաշտոնից։ Այսինքն հիմա կասկած չունենաք, որ բացի քարոզչությունը գործի ա դրվելու իրավական ռեպրեսիվ ողջ մեքենան, որպեսզի այդ մարդուն հեռացնեն Գյումրու քաղաքապետի պաշտոնից։ Դա անել, դա Այսինքն ձերբակալություններ կալանավորում։ Կարող է ձերբակալություն լինի, կարող է այնպես վիճակի մեջ դնեն մարդը դիմում գրի։ Չնայած Վարդան Ղուկասյանը մի քիչ այդ տեսակը չի, բայց ամեն դեպքում դա ակնհայտ է, եթե երկրի վարչապետը, դա ցուցում է, դա կարծիք չի։